սիրելի ազգագիցներ, հզորակույն մարդիկն իսկ գարոդության և անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոդ պիտի չմնան։ Մարդ միայն հացով չաբրիր, այլ աստուծո բոլոր խոսքերով։ Դեր Հիսուս կսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, և ան որ ինձի կհավատա, երբեք պիտի չձարավնա։ Հավատք, հույս, սեր, առաքելություն, մեծ ընտանիքը, ձեզ բոլորդ կհրավիրե։ Ամեն երեք շաբթի, երեկոյան ժամը 7:09, Գլենդելի գլոր եկեղեցու մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով։ Ով որ ձարավ է, թող կա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե կյանքի ճուրեն։ Ճաշակեցեք և դեսեք, զի քաղցր է դեր։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, որքան քաղցր է Աստուծո Սուրբ Խոսքը սերդել, որքան քաղցր է Աստուծո հետ ժամանակ անցնել, որովհետև սերդողությունը սիրելիներ, այս հայտակիրները ոչ թե պարզապես Աստուծո Խոսքը քիդնալ է, ոչ թե պարզապես դեղեցություն հավաքել է, այլ Աստուծո Խոսքը մեզ գերբարանափոխելու համար եղած է, որպեսի մեր հոգիները իր ուզածին պես դարձնե։ Մենք այսօր վնեգ սկսինք սերդել Սաղմոսներու գիրքը։ Սաղմոսներու գիրքը շատ հզոր գիրք եղած է պատմության ընթացքին։ Կարելի է ասել Սուրբ գիրքի ամենեն գարտացված գիրք եղած է, որովհետև թե կործածված է որպես աղոտագիրք, թե որպես շարականներ կամ հոգևոր երկերու ներշնչման գիրք, թե եղած է նեղությանց, ուրախության ժամանակ Աստուծո փառապանելու կամ մխիտարություն գտնելու գիրք, ադրամար պիտի փորձենք շատ ժողովրդական ձևով, շատ բարձ ձևով Սաղմոսները գարտալ ու բացատրել։ Սաղմոսները, սիրելիներ, Սաղմոս պարը եղած է հունարեն պարեն, անոր եբրայական իմաստը պարը Թեհիլա է, և իրականության մեջ կնշանակե պարզապես օրհներգություն։ Սաղմոսները իսկապես որ զաստված փառապանող, զաստված օրհնապանող օրհնություններ են, քողություններ են, երկեր են։ Շատ հետաքրքրական է, որ անցյալին մեր ժողովրդի կյանքին մեջը Սաղմոսները այնպիսի ներկայություն եղած էին, որ նույնիսկ այդ ժամանակ հայուրավոր տարիներ առաջ, հազարավոր տարի առաջ, և որ մարդիկ դագավին քրեր գարտալ չէին գիտեր, բայց Սաղմոսները անպայմանորեն անկիր կոծ գիտեին գրոնավորներու կյանքին մեջ, պայման էր, բարդատիր պայման էր, որ գրոնավոր դարձող թեգնածուն պետք է նվազագույնը անպայմանորեն ավետարանները, 4 ավետարանները և 150 Սաղմոսները կոծ գիտնային։ Սաղմոսները, սիրելիներ, ընդհանրապես գրված են Դավիթ մարգարեին կողմէ։ Կան Սաղմոսներ, որոնք գրված են Մովսես մարգարեին կողմէ, Սողոմոն իմաստունի կողմէ, Գորախի որդիներուն կողմէ և զանազան Սաղմոսակիրներու կողմէ։ Անոնց թիվը 150 է Սաղմոսներուն թիվը, և այս ամբողջ 150 Սաղմոսներուն թիվը կգոչվի Սաղմոսարան կամ Սաղմոսակիրք։ Նույնիսկ գա նաև մեկ հավելյալ Սաղմոսմը երկրորդականոն գիրքերու մեջ, հետևաբար Սաղմոսներուն թիվը կդարբերի 150-ն 151։ Թիվերու նշումներն ալ դարբեր են այն իմաստով, որ Սուրբ գիրքը 5 դագրանը գրված է եբրայերեն լեզվով, Քրիստոսի առաջ 3-րդ տարուն, երբ որ թարգմանվեցավ 5 դագրանը հունարեն լեզվին, հունարեն թարգմանությունը կգոչվի 70-ից թարգմանություն, որովհետև 70 իսրայելացի գիտնականներ թարգմանեցին զայն, և անոնց անունով գոչվեցավ 70-ից, 70 օրվա մեջ ալ թարգմանեցին, ուրեմն
այս եբրայական հին փրակրին եւ 76 թարգմանության մեջ թվակրումները դարբեր են սիրելիներ, բայց ամենայն դեպս նույն սամոսակիրն է, որ մինչեւ այսօր թե հրեաներ գործած են, թե քրիստոնյաներ գործած են։ Ես սիրելիներ, պիտի օգտագործեմ Զարե Սրբազանի թարգմանած սամոսակիրքը, մաքուր թարգմանությամբ, ժողովրդական թարգմանությամբ, եւ անով է, որ պիտի սերդողությունները կատարեմ։ Նաեւ այս ասեմ, որ սամոսները սիրելիներ կարելի է զանազան խմպակներով վերածել։ Օրինակ, կարելի է ասել, որ սամոսներու մեջ կան օրտնապանական սամոսներ, օրտներկություններ, եւ որ սամոսակիրները օրտնություն կգարտան Աստուծո իր դված բոլոր փարիկներուն համար։ Կան նաեւ թագավորական սամոսներ, եւ այս թագավորական սամոսները ընդհանրապես Քալիք Մեսիայի մասին են սիրելիներ, եւ այդ Մեսիան ուրիշ ոչ ոք է, բացի դեր Հիսուս Քրիստոսեն։ Նաեւ կան ուխտավորական սամոսներ, եւ որ հրյաներ գերտային ուխտի, հատկապես Զատգվան Բենդեգոսեի կամ Դաղավարա Արած տոնին, տոներուն, եւ Գուկային Երուսաղեմ կամ ջամփու ընթացքին երկեին, կամ նաեւ դաջարին մեջ առողոթյանց ընթացքին։ Գային դաջարական սամոսներ, դարձյալ դաջարի մեջ երկվերիք, գային իմաստության, կամ իմաստության սամոսներ, իսկապես երբ կգարտանք, իմաստություն է, որ ձեր կծկեն, կամ իմաստություն է, որ կխնդրենք Աստուծո մեջ։ Գան քոհապանական սամոսներ, Աստուծո քոհություն հայտնելու իր դված բոլոր փարիկներուն համար, եւ վերջապես գան հույսի, վստահության, ներքին խաղաղություն խնդրելու, ուրախություն արդայդող սամոսներ, գան թշնամիներու թեմ Աստուծո արդարությունը խնդրելու սամոսներ, այլ խոսքով սիրելներ, այս սամոսները մարդու հոգին մեջ են դուրս եկող բաներ են։ Եվ հետաքրքրական է, որ ամեն անգամ, որ սամոսները կգարտանք, որքան խորանանք, պիտի տեսնենք, որ այդ սամոսները ինքնաբերաբար մեր արյունի մեջ պիտի մտնան, մեր էության մեջ պիտի մտնեն, եւ մենք պիտի կարծենք, որ այդ սամոսները մեզի կպատկանին, որտեղ շատ սրդամոտիկ են, շատ հարազատ են։ Եվ իսկապես այդպես են, սիրելիներ, թե եթե նեղության մեջ եք, սամոս կարտացեք, եթե ուրախության մեջ եք, սամոս կարտացեք, եթե գուզեք զաստված պարապանել, սամոս կարտացեք, եթե գուզեք հույս ունենալ, մխիտարվիլ, սամոս կարտացեք, եթե տշնամի ներգողմի հալածված եք, սամոս կարտացեք, եթե գուզեք Աստուծո վեհությունը գտնել, սամոս կարտացեք, եթե գուզեք Քրիստոսի դնորինական յանքի մասին գտնել, թե Հիսուսի խաչելության, թե հարության, թե մատնության, սամոս կարտացեք, եթե գուզեք Քրիստոսի թագավորության մասին գտնել, սամոս կարտացեք, սամոսները հսկա զորություն են։ Դեր Հիսուս Քրիստոս նույնիսկ Էմմաուսի ճամփորդներուն իր հարութենեն երգևոր երգոքիներ Էմմաուս կերտային, եւ Հիսուս անոնց մոտեցավ, սկսավ սամոսներն բացադրել, որտեւ սամոսներն անգամ դիրոջ փառքը գույսեն։ Սամոսները, սիրելիներ, գլխավոր 5 բաժիններով կազմված են, եւ սամոսի առաջինը, որ տրված է, անշուշտ պայմանական է, ժամանակական գարգոյություն ունի։ Եզրաս մարգարեն եւ որ հավաքած է Քրիստոսի առաջին 5-րդ տարուն այս սամոսերը կովկովի, առաջինը երանության սամոսը տրած է։ Եկեք միասին, սիրելիներ, սկսենք առաջին սամոսեն։ Հանուն Հոր եւ Օրդվո եւ Օգուին Սրբո, ամեն։ Արդարներու երանությունը։ Երանի անոր, որ ամբարիշտ մարդոց խորհրդին չի հետևիր, մեղավորներու աբրելագերբը չեն թորինագեր, եւ զաստված զաղրողներուն հետ ընկերություն չներ, այլ հաջույք կարնե դիրոջ օրենքեն, եւ անոր օրենքը գսերդե քիշեր ու ցերեք, անիգա գնմանի հոսող ճուրերու գողքին դնգված ձարին, որ ճիշտ ժամանակին իր բդուղ ուգուտա, եւ որուն դերևները չեն չորնար փնավ, անոր բոլոր քորձեր հաջողությամբ կբսակվին, փնավ այսպես չեն ամբարիշները, այլ գնմանին հարթին, որ հովը կդարդղնե,
Adoramara lamparişlere astıco tadastanen bidi çazadin. Megavornere artarneru garkin bidi çıtasmin. Vorovidev dere gıcançna artarnerun campan. Minç amparişleru campan zirenk gorusti bidi dani. Սիրելի առազատներ, ինչպես Ձեր Հիսուս Քրիստոս իր հոգևոր առաքելության ընթացքին լեր բարձրացավ եւ լերան վրայեն երանիները խոսեցավ, երանի հոգիով աղքատներուն, որտեւ անոնց է արքայությունը, երանի հեզերուն, երանի խաղաղարներուն, այսպես ալ սամոսակիր կգսկսի սիրելիներ, երանի անոր, որ ամպարիշտ մարդոց խորհրդին չի հետևիր, երանի երանությունը սիրելիներ ուրախություն է, երանությունը խաղաղություն է, երանությունը երջանկություն է, եւ այդ երջանկությունը, ուրախությունը, խաղաղությունը ոչ թե երկրեն գուկա, ոչ թե արադություն ունենալետ գուկա, ոչ թե ունեցված ամեն ինչ ունենալեն գուկա, ոչ Adonk sirenler yeranutyuner chen. Anonk zhamanagavoren, knayunen, vagantsugen. Jishmarit yeranutyun avasik aysteg, markaren gse yerani anor, vor amparisht martots khorurtin che devir, anastvats martots khorurtin che devir. Yev naytsek aysi arachin amari mech 3 baner gan, vor yerani gtartsne martı. Gse Երանի անոր, որ ամպարիշ մարդոց խորհրդին չի հետևիր, մեղավորներու ապրելակերպը չեն օրինակեր, ես Աստված ծաղրողներուն հետ ընկերություն չներ, խորհրդով, մտածումով ու կործով մեղքերեն հերու կգնա, ինչպես Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետը գսե, իմ աստուծուն հոր, Հիսուս, դուր ինձ իմ աստուծունը զբարիս խորել եւ խոսել եւ կործել առաջի քո ամենայն ժամ, իչար խորհրդոց, ի չար բանից եւ ի չար կործոց բրգյազիս։ Ուրեմն ավասիկ այդ չար խորուրդներ են, չար մտածումներ են, չար կործեր են, հերու գեցողն է, որ երանելի գլա։ Եվ ավասիկ ցույց կուտա երանության ճամփան, որ ամպարիշ մարդոց խորուրդին չի հետևիր, ամպարիշ կնշանակե անաստված։ Ամպարիշ մարդիկը իրենց խորուրդներ ունին սիրելներ, իրենց մտածումներ ունին։ Այն որ այդ անաստված մարդոց մտածումներուն չի հետևիր, երանելի է։ Երկրորդ, մեղավորներուն ապրելակերպը չեն օրինակեր, մեղավորները իրենց ապրելակերպ ունին, որ աստուծո պահանջած ապրելակերպեն դարբեր է։ Մենք քրիստոնյաներս հաջող դժմախ տապար, այս մարդոց գյանքի օրինակը գնտորինակենք, այս մարդոց ապրելակերպը գնտորինակենք։ Ադորամար է, որ Պողոս Առաքյալ Սուրբ Գիրքի մեջ գսե, այս աշխարհի ապրելակերպը մի որդեգրեք, մի ընդօրինակեք։ Ինչու պետք է նմանենք մենք աշխարհին։ Հաջող երբ որ մարդիկ բամը գնեն եւ գսես, ինչու գնես, սիրելի եղբայր եւ քույր, ասիկա քեզի չի վայրեր, գսե, ամիջապես այդ մարդիկը գսեն, է ամեն մարդ գնե, ամեն մարդ նույնը գվայլի, ամեն մարդ նույնը գաբրի, ամեն մարդ նույն ձևով գործե, սիրելի քույր եւ եղբայր, գուզեմ հստակ երբով գիտնակ, որ մենք ամեն մարդ չենք, մենք դարբեր ենք, մենք չենք կոչված աշխարհի նմանելու, մենք կոչված ենք աստուծո նմանելու, մենք ուրիշ անուն չունենք, բացի Հիսուս Քրիստոսի անունեն, մենք քրիստոնյա ենք, իսկ քրիստոնյա եղողը Քրիստոսի գետևի է, ոչ թե աշխարհի։ Մենք աշխարական չենք, մենք աշխարհիկ չենք, մենք աշխարհի մեջ կապրինք, բայց աշխարհեն դարբեր ենք։ Ադրամար մի ընդօրինակեք, եթե գուզեք երանելի լալ, ուրեմն գսե մեղավորներուն ապրելակերպը մի ընդօրինակեք։ Մեղավորները իրենց ապրելակերպ ունին, ինչու մենք հավատացյալներս եկեղեցիներու մեջը, սերդողությանց ընթացքին, հոգևոր շրջանակներու մեջ մենք մեզ պիտի ներկայացնենք կամ ծևացնենք որպես հավատացյալներ, իսկ մնացյալ օրերուն, մնացյալ ժամերուն, երբ որ աշխարհի մեջ ենք, աշխարհին հետ մի դաբրինք, աշխարհին մեզ մի դաբրինք, աշխարհին ուզած ծևով մի դաբրինք, ինչու։ Եղիա մարգարեն սիրելիներ, այդ ժամանակ իր ժամանակներուն ապրող հրյաներուն, որոնք թե աստված կբաշտեին, եւ թե նաեւ հեթանոսներու գետեւեին, իրենց ասավ, այսօր հստակ որոշում արեք, գամ աստուծո հետևենք եւ գամ այս չաստվածներուն հետևենք, ացեք։ Նույնպես մենք սիրելիներ, եթե գուզենք
մեր ցանկը ապրիլ ճշմարիտ ծևով որոշում առնենք գամ աշխարհին ուզած ծևով գաբրինք եւ գամ աստուծո ուզած ծևով իսկ երրորդ երանությունը սիրելներ որ այստեղ գնաշե եւ զաստված զաղրողներուն հետ ընկերություն չներ այսօր շատ քրիստոնյաներ կան որոնք ընկերություն գնեն նույնիսկ այն մարդոց հետ, որոնք զիրենք իրենց հավատքը գծաղրեն, այն մարդոց հետ, որոնք իրենց ներկայության զաստված գծաղրեն, Հիսուսը գծաղրեն, եւ գսեմ որ ինչ վնաս, վնաս չէ, մենք իրենց մեջ չենք աստվիր, ոչ սիրելի քույրեր եղբայրներ, ով որ ձեր հավատքը գծաղրե, ով որ ձեր աստվածը գծաղրե, ով որ մեր Քրիստոսը գծաղրե, անոնց հետ ընկերություն պետք չէ ունենք։ Այդ ժամանակ է, որ երանելի գտարնանք։ Իսկ անօրեն ճամփային հերուգեցողը ուրիշ քաղցրություն ունի, ինչ է։ Այլ հաջույք կառնե դիրոջ օրենքեն, Եվ անոր օրենքը գսերդե քիշեր ու ցերեք։ Այն որ սիրելներ զաստված գսիրե, հաջույք կառնե Աստուծո օրենքեն։ Օրենքը այստեղ ոչ թե պարզապես օրենք հասկացողություն է, այլ այստեղ սիրելներ օրենքը ասելով կնշանակե, որ այսինքն ամբողջությամբ Աստուծո ուսուցում են։ Օրենքը Աստուծո ուսուցումն է, Աստծո խոսքն է։ Հաջույք կառնեն մարդիկ, անոնք որոնք երանելի գուզեն գոչվի, պետք է հաջույք առնեն։ Տշմախտապար ցավի սիրտ այսօր գտեսնենք շատ հավատացյալներ մանավանդ մեր ազգի մեջ որոնք եկեղեցի երթալով աստուծո դունը նստելու համար եւ աստծո խոսքը լսելեն ցանցացած են կամ հաջույք չեն առներ եկեղեցու մեջ են բարդականության համար եկեղեցու մեջ են իրենց շահին համար Գամ ոմանք ցուցադրության համար, գամ ոմանք նեղության մեջ ընկած են, քացած են քանի մվարգյան Աստուծո մեփամը խնդրելու, գամ հոգեհանգիստի համար, գամ չեմ գիտեր ինչ արիդներով։ Աստուծո սիրողը, Աստուծո օրենքը սիրողը հաջույք կառնե Աստուծո օրենքին, եւ գսե ոչ միայն հաջույք կառնե, ոչ միայն Փերանապած մտիկ կնե, ոչ միայն գետրոնացած մտիկ կնե, ինչպես որ եկեղեցիներու մեջ Սուրբ Ավետարանը եւ որ պիտի գարտացվի, գսվի, բրոսխում է, այսին ուշադրությամբ մտի գրեք, այստեղ գսե եւ անոր օրենքը գսեր դեքի շերու ցերեք։ Գիտեք որ այսօր սիրելիներ աշխարհի մեջ բազմաթիվ գրոնական եւ փիլիսոփայական դեսություններ կան, բազմաթիվ թշմախտապար արևելյան գրոնքներ կան, որոնք Մեր ժողովրդի զավակներու հոգին կխատարեն։ Օրինակ անոնց մեկը յոգան է սիրելներ։ Յոգան գետրոնացումը։ Եվ ինչ այս յոգային ամբողջ միտքանին, որ ինչ որ մտքիդ մեջ կա, ինչ որ սրդիդ մեջ կա, բարբե, բարբե, ամեն ինչ բարբե։ Սիրելի քույրեր եղբայրներ, յոգան քրիստոնեական հասկացողության թեմ է։ Ինչու՞, որովհետև երբ որ Յոգան քեզի գսորվեցնե այդ արևելյան գրոնքները քեզի գսորվեցնեն որ բարբես ամեն ինչ բարբես որբեսի նիրվանային միանաս երբ որ միտքդ եւ հոգիդ գտադարգես կու միտքդ եւ հոգիդ սադանայի աշտեմարան սադանայի դուն գտարնա մինչեր այսեղ մեր քրիստոնեական խորտածության ցևը այստեղ գսե որ քիշեր ու ցերեք Կու օրենքդ, կու ուսուցումդ գսերդե։ Մենք ոչ թե պետք է բարբենք մեր սիրտը եւ հոգին, այլ մեր հոգին եւ սիրտը պետք է լցնենք Աստուծո օրենքով, Աստուծո խոսքով։ Այդ ժամանակ է որ մարդ երանելի գտարնա, այդ ժամանակ է որ մարդ հաջույք կառնի, այդ ժամանակ է որ մարդ ուրախությամբ գաբրի։ Եվ Դագավին սիրելներ գշարունակե Անիգա այս երանելի մարդը գնմանի հոսող ճյուրերու գողքին դնգված ձարին, որ ճիշտ ժամանակին իր բդուղը գուտա եւ որուն դերևները չեն չորնարփնավ։ Սիրելիներ, այն ձարը, որ անապատի մեջ է, թադաբարդված է չորնալու, այն ձարը, որ ճյուրին եզերքին է, հոսող ճյուրի եզերքին է, Անիգա մտահոգություն չունի, որովհետեւ այդ ճյուրն է, որ ինքը պիտի դծե եւ իր արմատները ավելի պիտի խորանան, ինք որպես ձար ավելի հաստատուն պիտի դառնա եւ այդ աղբյուրեն եկած ճյուրեն ծծելով իր դերերները պիտի գանաչին եւ ճիշտ ժամանակին բդուղ պիտի դա։ Մարդը գնմանի ճիշտ ձարին սիրելներ
Եթե ինք հաստատված չլա գյանքի ճուրին կով, այսինքն դեր Հիսուս Քրիստոսի կով, դեր Հիսուս Քրիստոսի վրա, որ ասավ Հովանու ավետարան 15-րդ գլխու 5-րդ համարի մեջ. Ես եմ ձարը, իստուք ջուղերը, ով որ ինձ վրա հաստատված չլա, չի գրնար բդուղ դալ, առանց ինձ իտուք բդուղ չեք գրնար տալ. Մենք կչորնանք առանց Հիսուսի, սիրելիներ. Հիսուս է մեր գյանքը, Հիսուս է մեզ մեր բդուղի չուր դվողը, Սուրբ Հոգին ինքն է գենաց աղբյուրը, որ մեզի չուր գուտա, որպեսի մեր ձարը չչորնա, որպեսի ճիշտ ժամանակին բդուղ գա, և գսե անիկա գնմանի հոսող ճյուրերու գողքին դնգված ձարին, ուրեմն հոսող ճյուրերը սիրելներ գոհոսին, այսինքն դեր Հիսուս Քրիստոսի Սուրբ ճամփաներու մեջ են, այն որ սխալ ճամփաներու մեջ են երտա, այնտեղեն ճյուր չի գրնար առնել, աշխարհեն ճյուր չեք գրնար առնել, միայն Հիսուս են գրնար առնել, լայն ճամփայեն ճյուր չեք գրնար առնել, այլ նեղ ճամփայեն, որ Հիսուսը ասավ, մտեք նեղ դռներ, որպեսզի ձեզ փրկության առաջնորդ է, և ոչ թե այն լայն դռներ, որ գորուստի առաջնորդ է, և ճիշտ ժամանակին բդուղ գտա. Քրիստոնյաները պետք է գիտնան, որ ժամանակ ունի բդուղը, ինչպես որ եւ որ ձարը գծանվի ամիջապես բդուղ չի դար, այլ իր ժամանակ ունի, այնպես էլ մենք երբեք չհուսադինք. Եթե տեսնենք, որ մեր հոգևոր կյանքի մեջ դեռ բդուղ չենք տված, պետք է աղոթենք, պետք է գենսատու ճուրը խնդրենք, որովհետեւ անպայման ով որ Հիսուսի ճուրեն գխմե, գենտանի աղբյուրներ իր մեջ են գփխին, անպայման, անպայման բդուղ պիտի դա. Եվ այդ բդուղը ինչ է, քաղաքացված նամակի մեջ կսե Պողոս Առաքյալ, այդ բդուղը Սուրբ Հոգին բդուղներն են, խաղաղությունն է, սերն է, ժուժգալությունն է, օրհնությունն է, պարությունն է, այս բոլորն են սիրելիներ, դիրոջ ապավինող մարդը անբդուղ երբեք չի մնար, անոր բոլոր քործերը հաջողությամբ կբսակվին, եթե կգարձենք, որ սիրելիներ քրիստոնեական կյանքին նեղություններու մեջ են անցնողը, բդուղ պիտի չդա, ընդհակառակը բդուղ պիտի դա, և անոր գործերն էլ հաջողություն պիտի գտնեն, որքան որ այս աշխարհը նեղություն դա, բայց մենք քրիստոնեական կյանքով ապրողներս, Քրիստոսով ապրողներս, անպայմանորեն մեր գործերը հաջողություն պիտի գտնեն, եթե մեր գործերը Աստուծո կամքին համաձայն լինեն, որովհետև Աստված ինքն է, որ հաջողությունը պիտի դա, Աստված ինքն է մեր հաջողությունը, երբ որ իրեն գաբավինինք, այդ ժամանակ է, որ հաջողություն պիտի գտնենք, ավասիկ հիմա Սամոսակիրը ներգայացնել է իդ աստվածավախ մարդը, հիմա կներգայացնի է անաստված մարդը, ու գսե, «Փնավ այսպես չեն ամպարիշները, անաստվածները այսպես չեն, անաստվածները հաստատ ձարի նման չեն, անաստվածները բդուղ չեն դար, անաստվածները կանաչ չեն մնար, անոնց գործերը, եթե այս կյանքի մեջ կգարձենք, որ հաջողություն գտնեն, բայց իրականության մեջ անոնք անհաջող են, ինչու, որովհետև գսե, այլ գնմանին հարթին, որ հովը կդարդղնե, հարթը սիրելներ շատ լավ գիտեք, որ երբ որ ծորենը կհասնի և կքաղեն, հովին կուտան, օդը գնե դեն ծորենը, և ծորենը վարգիչնա իր ձանության պատճառով, իսկ հարթը հովին հետ գպչվի և գերտա, այդպես միտել ամպարիշներուն վերջավորությունը, այդպես միտել ասիրեներ այս աշխարի մարդոց վերջը, որովհետև անոնք հարթի միտի նմանին, անոնք ոչ թե ձարի, արմատ ունեցող ձարի, այլ անոնք հարթի նման թեթև միտել լան, որքան էլ հարուստ լան, որքան էլ գիտությամբ լեցված լան այս կյանքի մեջ, բայց որովհետև աստվածավախություն չունին, որովհետև զաստված ձաղրողներ են, որովհետև անպարիշ գործերու մեջ են ընթացողներ են, որովհետև չար խորհուրդ ունեցողներ են, անոնք հարթի նման պիտի գործվին, և գշարունակե Սամոսակիր ու գսե, ադոր համարալ անպարիշները աստուծո տադաստանեն պիտի չազատին, ինչպես որ հարթը սիրելիներ գրակ կնետվի ու գայրի, այնպես էլ անպարիշները, անոնք որոնք զաստված կծաղրեն, անոնք որոնք անաստված են, անոնք որոնք չար խորհուրդ ունին, աստուծո տադաստանեն պիտի չազատին, այո, որքան էլ այս կյանքի մեջը Տրամ գերցնեն տադավորներուն և անարդար իրենց գործերուն համար սիրելիներ նույնիսկ նաադվին, ապահովս կան, բայց աստուծո արդար տադաստանեն պիտի չազատին, սիրելի ավադացիալներ, եթե անպարիշ մարդոցով շրջապատված եք, եթե ձեր կյանքի մեջ կան անպարիշներ, եթե ձեր վարպետները, ձեր գործընկերները, ձեր շրջապատի մեջ մարդիկ անպարիշ կյանքով կտեսնեք, որոնք գահաճողին, մի նախանցիկ, մի նախանցիկ,
Ոչ եւ անոնց վերջը վաղճանը գորուստ է։ Իսկ ծեր վաղճանը բրգություն է, եթե վստահի Աստուծո։ Մեղավորները արտարներու գարկին պիտի չտասվին։ Ավասիկ, մեղավորներուն դեղ ուրիշ միտելա, արտարներուն դեղ ուրիշ միտելա, արտարներուն դեղ Քրիստոսի աչագոմը միտելա, իսկ մեղավորներուն դեղ թժող միտելա։ Մտածեցեք, սիրելներ ունեմար, ուր գուզեք երթալ։ Որ ճամփան գուզեք ընտրել, ամպարիշներուն, թե ոչ երանելի արտարներուն։ Ու շարնագելով գսե, որովհետև դերը գճանչնա արտարներուն ճամփան։ Ավասիկ այս ամբողջ Սամոսին եզրագացությունը եւ միտքը այս վերջին համարի մեջ ամփոփված է, եւ ընդհանրապես ասեմ, սիրելներ, որ Սամոսներու վերջին համարին մեջ Սամոսակիրը իր միտքը գամփոփ է, ընդհանրապես բոլոր Սամոսներու մեջ։ Ուրեմն այստեղ գսե, որովհետեւ դերը գճանչնա արտարներուն ճամփան։ Մինչ ամպարիշներուն ճամփան զիրեն գորուստի պիտի դանի։ Ավասիկ, դերը գճանչնա արտարներու ճամփան, որովհետև դերը ինքը ծածի այդ ճամփան, որովհետև դերը ինք բացածի այդ ճամփան։ Մենք, ինչպես կսե Պետրոս Արաքյալ, դեր Հիսուս Քրիստոսի հետքերուն վրա են պետք է գալենք։ Դերը գճանչնա արտարներու ճամփան, որովհետև ինքն է արտարությունը, որովհետև ինքն է ճամփան։ Եվ կործկարակելոցի մեջ քանի անգամներ քրիստոնեությունը գոչված է ճամփա։ Քրիստոնեությունը ճամփա է, սիրելներ։ Եվ այդ ճամփան Քրիստոսի առաջնորդող է, որովհետև Քրիստոսով ես եմ ճամփան։ Ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Ով որ ճշմարիտ քրիստոնական կյանքով գաբրի, ճամփայեն ընդացած գլա։ Այն որ քրիստոնյա դառնա, ճամփու մեջ մտած գլա։ Իսկ անոնք որոնք ամպարիշտ են, անոն գորուստի պիտի մատնվին, անոնց վերջը դժոխք է, սիրելներ։ Սատանան զանոն կհրաբուրե, զանոն կքաշե մագնիսի պես, աշխարհը զիրեն կհրաբուրե, եւ անոնց վերջը գորուստ է։ Հետևաբար մեզի կմնա ընդրել երկու ճամփագա, սակայն մեկ ընդրություն, գամ գաբրինք երանության ճամփան, գամ գաբրինք խաղաղության արտարության ճամփան, գկալենք այդ ճամփեն, եւ կամ ամբարիշտ կյանքով գաբրինք, այս աշխարհը գործեքրենք եւ մեր վերջը գորուստ կլա։ Սիրելի քույր եւ եղբայր, եկեք ամենքս որթեքրենք արտարության ճամփան, գալենք արտարության ճամփեն, սրբության ճամփեն, այն գենաց աղբյուրի ճամփեն, ուր մեր կյանքերը պիտի ծաղկին, ուր մեր կյանքերը բդուղ պիտի դան։ Եվ մենք երանության կյանք պիտի ապրենք Հիսուս Քրիստոսը վայելելով։ Թող դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, խաղաղությունը եւ բարգությունը մեր բոլորին վրա լա։ Դերը մեզ իմաստություն շնորհե, որ մենք ընդրենք կյանքի ճամփան, հերու մնալով մեղավոր ճամփաներեն, հերու մնալով մեղավոր մարդոց մե չար շրջանակներեն։ Դերը փառավորվի, եւ մենք իր Սուրբ անունը մեր հոգիներուն վրա գնքենք այժմ եւ միշտ։ Եվ հավիդյանը սավիդենից, ամեն։ Սիրելի ազգագիցներ, հզորակույն մարդիկ նիս գարոդության և անոթության գրնան մատնվիլ, սագայն դիրոչ թիմողները պանիմը գարոդ բիդի չմնան։ Մարդ միայն հացով չաբրիր, այլ Աստուծո բոլոր խոսքերով։ Դեր Հիսուս կսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, և ան որ ինձի կհավատա, երբեք պիտի չձարավնա։ Հավատք, հույս, սեր, առաքելություն, մեծ ընտանիքը ձեզ բոլորդ կհրավիրե ամեն երեքշաբթի երեկոյան ժամը 7:09 Գլենդելի գլոր եկեղեցվո մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով։ Ով որ ծարավ է, թող գա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե կյանքի ճուրեն։ Ճաշակեցեք և դեսեք, զի քաղցր է դեռ։